Երևանը հրաժեշտ է տալիս քաղաքական գովազդներին, օրինակ Նոր-Նորք վարչական շրջանում մինչև շաբաթվա ավարտ խոստանում են ավարտել աշխատանքները։ Հիմա պետք է հանենք, հանձնարարություն ունենք վարչական շրջանի ղեկավարի կողմից, երկու շաբթի օրվանից սկսել ենք քաղաքական պաստառների ապա մոնտաժում։ Օրենքով սահմանվում է, որ արտաքին գովազդը չպետք է երազանցի 5 մետր քառակուսին և պարունակի միայն ներկայացվող ընկերության լոգոն։ Ընտրական օրենսգրքի համաձայն քարոզարշավի ընթացքում նախընտրական ուժերի հետ ասոցացվող 5 քառակուսի մետրը երազանցող մակերեսով պաստառները ևս պետք է հեռացնել։ Շենքերի պատերին կարելի է գովազդ փակցնել։ Չի կարելի։ Համապատասխան պետք է լինեն տեղեր հասցեներով, որ այդ քաղաքական պաստառները փակցվեն, չէ՞։ Ընտրությունների օրերին կենտրոնական ընտրական հանձնաժողովը թույլ էր տվել նաև 5 քառակուսի մետրը գերազանցող արտաքին գովազդային վահանակներ փակցնել։ ԿՀՀ-ում վիճակահանությամբ բաշխվել էր քարոզչական պաստառներ փակցնելու իրավունքը, հաշվի առնելով ընտրություններին մասնակցող կուսակցությունների ու դաշինքների ներկայացրած հայտերը։ Այս ցուցակներից դուրս են փակցված պաստառները, առանց ստուգելու հանում են վարչական շրջանի աշխատակիցները։ Արդեն ժամանակն է։ Նաև մինչև 5 քառակուսի մետր մակերեսով նախընտրական քարոզչության հետ ասոցացվող պաստառները տպագիր և այլ նյութերը պետք է հեռացնել, եթե նշված պաստառների տպագիր և այլ նյութերի ծախսերը սահմանված կարգով չեն ներառում նախընտրական հիմնադրամում։ Խախտման փակցված քարոզչական պաստառները քարոզչական տպագիր և այլ նյութերը հեռացնում է վարչական շրջանը, եթե կարիք լինի նաև ոստիկանության աջակցությամբ։ Իսկ մինչև շենքերի դեմքերը կմաքրվեն դեռ պատերից, բնակիչների կողքին են այս և նույնիսկ ավելի հին քարոզչական գովազդները։ Լիլիթ Հարությունյան, Արման Թովմասյան, Լուրեր։